Ողջույն սիրելի հեռուստատեսի տողներ, ես վստահ եմ, որ տեսնելով ինձ այս կարմիր գլխարկով դուք բոլորը հասկացաք, որ եթերում արի պայմանավորվենք հաղորդում։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում մեզ հետ կապ հաստատեց մոտ 100 հոգի մարդ։ Այս 100 հոգուց մենք ընտրեցինք 2-ին, ովքեր շատ վստահ են իրենց բարեկամների, նյարդերի ամրության վրա։ Ես ասեմ, որ եթե նրանք հաղթեն, մեր ծրագրի կողմից կստանան TechnoLife խանութ սրայի կողմից դրված այս 50,000 դրամանոց նվեր քարտը և Կիրակի AMK-ի կողմից տրամադրված այս փոքրիկ նվերը։ Դե ի՞նչ ժամանակն է ներկայացնել մեր հաղորդման առաջին մասնակցին։ Ողջույն, Լիաննա։ Ողջույն։ Կասեք, ում ներվերի հաշվին եք ուզում վաստակել գումար։ Ընկերոս։ Ընկերոս։ Դուք աշխատում եք միասին։ Աշխատում ենք միասին։ Ահա։ Քանի որ մենք կոլեկտիվով ուրախ մարդիկ ենք, որոշեցինք պատրաստել իրա վրա։ Այսինքն ինքը ձեր կոլեկտիվի անդամ։ Այո։ Լավ, իսկ վստահ եք նրա նյարդերի ամբողջությամբ։ Ճիշտ ասեմ, չէ։ Վստահ չէ։ Չէ։ Ես թվում է չի դիմանա։ Լավ, բայց ես ձեզ ուզում եմ զգուշացնել, որ եթե նա չդիմացավ 10 րոպե, Լիաննա ջան, նա ցավոք սրտի չի օգնի ձեզ, որ դուք ստանաք այս TechnoLife խանութ սրայի կողմից տրված այս 50,000 դրամանոց նվեր քարտը և այս փոքրիկ նվերը Կիրակի AM կայքի կողմից տրված։ Եվ կա ևս մի քանի պայման, Լիաննա ջան, եթե ես հասկանամ, որ դուք նրան տեղյակ եք պահել, դուք նույնպես կզրկվեք նվերից։ Դուք ունենալու եք ականջակալ եւ լսելու եք իմ բոլոր հրահանգները եւ դուք պարտավոր եք նրանք կատարել։ Համաձայն եք։ Համաձայն եմ։ Դե արի պայմանավորվենք, որ հենց հիմա սկսում ենք։ Պայմանավորվեցինք։ Ժամանակը գնաց։ 10 րոպե չէ, հապա։ Լիան 10-ի չէ, ասում են օրվա մեջ գալու ենք վերցնել։ Քանի մա։ 30 մասը։ Լիաննա, եկեք հատ տղա գալու ենք առնել։ Էսի սեն Ձիվիլանոց մնալու, հա։ Ոչ, իր գալիս են հապա։ Այդ Ձիվիլանոցը գալու են սարքում, դրա համար ատենց վիճակում։ Ահա։ Լևոնը մարդեր վերևը պիտի սարքեր։ Դե բացի բան այնտեղ ինչ վիճակ։ Հա, գիտեմ, գիտեմ, լավ, բանը դեր է։ Ոչ, էսի շատ ջոնջոլա, հա։ Լիաննա ջան, եթե ինձ լսում ես, գլխով արա մի հատ։ Նկարներով, ամեն ինչով, եթե հնարավոր է աղջկա։ Լիաննա ջան, դու ասա, որ ես կօգնեմ։ Ուրեմն եք էստեղ, պստո ուզում ստեղի հարսանի կանեմ։ Չէ, ես կօգնեմ ձեզ, ասեք ինչ եք ուզում։ Ընդհանուր գները էլ է ծանոթանում։ Շորի։ Ամեն ինչը, շորը տարասիկները, բաները։ Հա, կարող ենք ձեզ օգնել։ Ես վերնաշապիկներն եմ ճանաչում։ Շոր եք ուզում։ Ես ցույց տամ մոտավոր ինչ ասում։ Հա, մոտեցեք տեսնել։ Շորքի մեջ։ Եթե ինձ Հաճախորդին ասա, որ բացի հարսանյաց բաներից նաև տրամադրում եք տարբեր ուրիշ ծառայություններ. էպիլացիա, տատու, բեռնափոխադրում։ Մենք ունենք նաև ուրիշ ծառայություններ, բեռնափոխադրում։ Տատու։ Տատուներ ունենք, կարող ենք անել։ Չէ, ամի ջան, էպիլացիա։ Ամեն ինչի մեջ արդեն տեղ ունենք, էլ է արդեն հարսեգան։ Հիմա ես պետք է ընդհանուր ծախսը մոտավորեմ, ինչքան կնստի։ Ավելի շատ դիզայներ ժամանակ մոտենանք, որ մենք բոլոր դիզայներներով հասանք զբաղվենք։ Ասա, իսկ ձեր հարսանեկին երկրորդ գարյաչին ինչ ա լինելու։ Ձեր հարսանեկին երկրորդ գարյաչին ինչ ա լինելու։ Ուրեմն դուք խոսանք ռեստորանի, էլի։ Հա, ռեստորանի։ Իսկ ո՞նց է դա կապչուն, էլի։ Հա, հաստատ։ Ասա, իսկ հարսը սիրուն ա։ Մենք առաջինը ասա, իսկ հարսը սիրուն ա։ Դուք մեր ապորտը։ Կանգա կա ինչո՞ւ մեկի հետ, որտեղ։ Իսկ հարսիկը սիրուն ա։ Ահա։
Գակ կամ դեռ նոթբուքն ա կասել թե նորը փիչացնի որ նկարներով դուք տեսնեք ավելի ճիշտ պատկերացնեք։ Հիմա մենք այսպես ի՞նչ ստեղ եղած օրը լավ տեսականն է։ Այստեղ տեսականին էլ դուք տեսեք, բայց ամեն դեպքում ամենաճիշտը տեսականն է, տեսեք թե մենք ինչ ենք անում կոնկրետ։ Անում ենք ֆուշետ, ծաղկային ձևավորումներ, անում ենք հարցի բուկետ ու ամեն ինչ։ Նոմեր բան ամեն ինչ։ Ամեն ինչ։ Ասա Լեան, ասա կարանք էժան հարսի բուկետ անենք, եթե օգտագործենք ռեհան, թարխուն ու համեմ։ Կարող ենք էժան հարսի բուկետ անել, չէ՞, օգտագործենք ռեհան ժամանակ։ Ուսասում հարցնում քաղաքից չի, չեմ ասում էլի։ Մանավանդ որ քաղաքից չի, կարող է ռեհան անել եւ թարխունով։ Ինչ ասես։ Շատ սիրում եմ ինքս։ Փորձել եք։ Ու ոնց նորմալ։ Մի քանի առաջ սարքել եմ, շատ սիրուն եղե ու տունն եմ սարքել։ Ռեհանով շատ սիրուն է լինում։ Գազեր բան չկա, չեմ ասում։ Եթե քեզ կարող լինի, դրան նայ քեզ բանա պատահա։ Ես սպասարկում եմ, ես քչես ու դու սպասարկես, ես սպասարկում եմ։ Ես կսպասարկեմ։ Ոնսո՞ւ քեզ կարող ուշ դեգնա, ոստա ինձ կոնկրետ այս խանութն է խորտում, ես նկատում եմ։ Ես ուզեմ հարսանեկան նա։ Հետաքրքրում է մոտենան իմ մոմերը ու տարոսիկները նա։ Այս հաշվացում եմ։ Հաճախորդին հարցրա ինչքան փող է ուզում ծախսի այս ամեն ինչի վրա։ Ինչքան փող է ուզում ծախսել այդ ամեն ինչի վրա։ Եկեք դուք մտավոր ասեք որ պատկերացնեք։ Ասա մեր մոտ ակցիա է, եթե լավ արտասանեք, եթե լավ արտասանեք 90% զեղ չկանեք։ Մեր մոտ ակցիա է, եթե լավ արտասանեք կարող ենք ակցիա անել։ Լավ արտասանեք որ ձեր համար ավելի շատ մենք կարող ենք գնալ, ավելի ուզում եմ ձերա տատու կնե գա, որ դա ասեմ, որ դա չկա։ Այլ ավելի է։ Ապրես դուք դուք նայեք արդեն դիք։ Հա։ Քոսը ստեղ եմ եկա։ Իսկ ես։ Ես։ Նա բանա պատ։ Էսա, շատ լավ գրում եմ։ Այստեղ կարող եք անել։ Ու ասեմ, ասի դիք։ Հա, եթե լավ նկարեցիք, մենք 50% ակցիա կանենք ասեմ։ Ճիշտ է։ Չէ, ես եթե ես Հեվանակով գալի ակցիա հետ գնել, ամեն ինչը ավելի մաչ է լինի։ Ասա թաղման համար այն օրը ինձ սիրուն բուկետ էինք սարքել։ Թաղման համար այն օրը ինձ սիրուն բուկետ էինք կարել, ու դրա ասանիքն է կապենք դուք էլ սարքել։ Եորտ, մենք անոնն եմ ախորը քոսիկ փոնա։ Լավ, նկարեք դուք, դես ինձ ինչ եք նկարում։ Իսկ ինչ եք նկարում։ Մի բան կնկարեմ։ Ինչ շատ լավ սպասարկում եք, ես ձեզ շատ լավ մեկ։ Եկեք ձեզ շատ լավ կսպասարկենք։ Համոն համար շատ լավ բաներ ենք պատրաստում, ձեզ հասանելի եք ընդհանուր պատրաստենք։ Ուրսս այնքան ես չէ էլի, որ մանտրից մեռնեմ հետո։ Ոչինչ, ինքը հեզած է զայց հետ։ Բայց շատ ցուրտ է։ Համեցեք, ամեն օր կարող եք գալ։ Ես շոփի մեջ եմ լանում։ Ամեն օր կարող եք գալ։ Ես ասում եմ Հայաստան ավելի դա գիրանում ճանց։ Լեան, լսում ես ինձ, եթե լսում ես գլխով արա։ Ասա, երբ որ առնելու ունեք, տան սեփականության վկայականն է պետքա բերեք։ Ամեն նորը։ Հա, եթե առնելու ունեք, պետք է ծննդական վկայականն է բերեք։ Ասա մենք գրանցում ենք։ Գրանցում ենք դրա համար։ Գրանցում ենք, չէ՞։ Ես շորը արանդով չեմ ուզում առնել, ոստի ասեմ շորը։ Հա, եթե առնեք, պետք է ծննդական ասեմ։ Ի՞նչ կարևոր է, ով ապելն է, տեսեք այն շորը առնում եք։ Չեմ արանդով գալու, չեմ փորակացնում, չէ՞։ Մենք վածքը տենց ա։ Չգիտի երբ երեք բանց այդ կնկվել, ո՞նց ենք։ Շուտի ես եմ պատասխանատու սրանին։ Կարան ես ես պատասի, մո ասեմ, Մենիկա ջան։ Ես ու դրա մարը սերս եկել եմ, սրայի աղջիկ եմ, ոտպես լիլոն ասել եմ, որ ես պատասխան բոլորի։ Դու նախկային պիտարվությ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 ու Ասա հարսիկին անպայման կասեք լողանան որ շորը հագնի սպիտակը որ չկեղտոտվի։ Ասա հարսիկին կասեք թող լողանան որ շորը հագնի։ Կասեք լողանան որ շորը հագնի, հա։
Որ չկեղտոտվի։ Որ չկեղտոտվի նշան։ Մենից կարանից ես հարցում։ Հավի։ Դեթե զավելով այդ ուպես ինձ հարցրա, ոստե մի կիչ ավելի փոքր կարես, մի բոյի ենք, ոստե ես մի կիչ անես ավելի փոքր։ Ա, եկից ես հարցնենք, եթե Ասա եթե թողես, ասա եթե թողես չափալախտամ 70% զեղչ կանեմ։ Եթե թողես չափալախտամ 70% զեղչ կանեմ։ Դա արդեն իմ հարցի կողմը հաստատ։ Լավ, 100 կանեմ։ Լավ, 100 կանեմ։ Ինչ ենք բավարարում։ Դա փորձեք նկարել։ Ոնց է բավարարում։ Ոնց որ սիրուն արիվում, հա։ Ոնց որ Լիաննա, ասա քավորը հարուստ է։ Քավորը հարուստ է։ Քավոր չունենք էլ։ Բայց ինչի՞, հարուստ քավոր ենք ունենք։ Հարուստը կարևոր բանը քավորն է, որ պետք է հարուստ լինի։ Էդել ասա տաշ տաշի գորացող հիստերիկ բարեկամ կնիկ չունենք։ Տաշի գորացող ունեք հարսանեկին, տաշի, տաշի։ Տաքսի գորացող ունեք հարսանեկին։ Տաքսի չէ, տաշի։ Տաշի, տաշի գորացող ունեք, լավ։ Ու տաշի, տաշի գորանի։ Լավ, դուք վերջացեք։ Դու ֆաստաս տեղ աշխատում ես, չէ՞, ասա տնորեն ես։ Չէ։ Ֆաստաս։ Դիզայներ ես ստեղի ու սրայի պատասխանատուն եմ։ Եկեք ես հանեմ, ոնց որ ձեզ խանգարում ա, դուք կարաք շարունակեք։ Մի ավելի ժողեցիկ եղավ, 70% կլինի, ոչ թե 50։ Չէ, շատ սիրուն է։ Եկեք երկու այդ շորի քակնենք, իրար կողք կանգնենք, տեսնենք որը սիրուն կլինի։ Ես եք կարամ քակնել դուք էլ։ Հա, ես եք կարամ։ Չէ, ասա թող մի հատ ես հակնեմ, մի հատ Մոնիկան։ Մի հատ ես քակնեմ, մի հատ Մոնիկան կամ։ Կընտրեք որը կուզեք։ Ո՞նց ավելի սիրուն կլինի։ Երկուսով հակ։ Ասա ձեր կինը, ասա ձեր կինը ու՞մ ավելի նման ինձ, թե Մոնիկային։ Ձեր կինը ու՞մ է նման ինձ, թե Մոնիկային։ Ասեք որ Մոնիկան կարող Ասա հարսի պարևոր երկիտակա լինելու։ Հարսի պարևոր երկիտակա լինելու։ Որ երկիտակա լինելու։ Հարսի պարը։ Հարսի պարը, որ երկիտակա լինելու։ Մշեցին կարանք տանք։ Հա ոչինչ։ Ասա կթողես հենց հիմա մի հատ քացով խփեմ հետույքիդ։ Կարող ես մի հատ հիմա քացով խփեմ ձեր հետույքին։ Ոնց որ եկել եք մեր վրա ծիծաղում եք դուք։ Ինչ անշարժ հարցի շուրջ հակցնենք, տեսնենք մեր աղջիկը։ Դրա համար ասի եկեք ես մի հատ քացով ձեր հետույքին։ Հələ ասա փախիս դու ցել արա։ Բայց դուք չկարողանաք։ Լիանա ջան, ասա փախիս դու ցել արա։ Հարցի շուրջ հակցնենք։ Ասա փախիս դու ցել արա։ Փախիս դու ցել արա։ Լավ, հաճախ ուրիշ
Ես փոքր չեմ ցլարը։ Փոքր չեմ ցլարը։ Ես այս մտ կզնանեմ տնորենի, փոքր ճշտանկի։ Չէ, դուք նորմալ եք, ու դա ամեն ինչը չէ։ Ում համար է։ Նա, ո՞նց եկածն է։ Հասա լսի, քեզ ինչ եմ ասում այդ տղա։ Լսեք, դες ինչ եմ ասում այդ տղա։ Հիմա ես ծամում եմ։ Սանգի, սանգի։ Հիմա ծամում եմ։ Ես համբալին նայ ասում։ Ես համբալին չի որ գնա ձեր մեկը մեկը։ Ուրիշ եմ ակտիվ ապրի հանդուրս։ Լավ, ասեմ ասեմ։ Դուք եկեք դեր հանգստացեք, ձեր կարքի իրավիճեք, որտեղ արդեն դուք համը հանում եք։ Հասա թե ջի ականջն հետ կկտրեմ, կդառնաք չոբանի շուն։ Թե ջի ձեր ականջը կկտրեմ, կդառնաք չոբանի շուն։ Ու ասա բաբշե մի ամուսնացի դու ավելի լավա մենակ ծնունդ արաք օքյանքում։ Լավ, ավելի լավ չամուսնանաք, մենակ ծնունդ անեք ձեր կյանքում։ Ասա մի ամուսնացի որ քոքդ կտրվի։ Լավ, եկեք։ Մի ամուսնացեք որ ձեր քոքը կտրվի։ Լավ, եկեք ցած ասա։ Որտե՞ղ եք ձեր բարեկամի հետ եկեք։ Չկարելի չի վերցնել։ Պատասխանեմ, ավելի լավ չամուսնանաք, ձեր քոքը թող կտրվի։ Հարավից մենակով երբեք չեն կարելի ինչ որ բաներ ընտրելու։ Ես չեմ ուզի եկել անդրես, եկել եմ մտավոր ընթանուր ծախսի գինը իմանամ։ Բայց դուք ձեր նկարը շառնակեցիք։ Ծախսի գինը ի՞նչ կապունի, հարաբերական է, տարբերական է։ Ասալը դուքու հակացին նայի, ուզածդ նայի։ Դուք ի՞նչ եք ուզում։ Ինչ եք ուզում։ Ինչ եք ուզում։ Ասա վազվրա տեղած բուկետներ կա, մաքսիմում այդ կարանք ձեզ տան։ Մեր սպասարկման վրա հաստատ չկասկածեք։ Ենք շատ բարեհամբույք ու բոլորին շատ լավ սպասում։ Չէ, ինքը ոչ մի բան չունի։ Ինչ դուք ասում եք նորմալ է։ Արա ասա, ասում եմ փախիստ ու ցայ կազյոլ։ Փախիստ ու կազյոլ։ Ավելավ իրա։ Տնորնի փոխանովը ես եմ խոսում։ Ես նույնիսկ պատրաստ էի, որ այսօր մնայինք ստեղ, որովհետև շատ հետաքրքիր էր։ Ախր Լիանա ջան, այնքան չէր սազում ձեզ։ Լիանա այն ընդհանրապես այն բառը ինքը երբեք չի օգտագործել։ Ուրեմն ո՞ր եկեք մի նկարեք էլի։ Մի նկարեք ասում եմ։ Ես ասեմ, որ այսօր դու օգնեցիր Լիանա, ահագին հարցրանք գիտես։ Ինչ իզուր չէ որ ցենց սիրուն նոր շորիկները հակել։ Ո՞վ է հարցերը քեզ չի հետաքրքրել։ Ո՞նց ընդհանրապես շոկի մեջ է որ մտա սրա։ Լուր։ Հա, ես ասում եմ իրանք ֆուրշետե են գնում, ինչ որ կարևոր պատվեր են գնում։ Լավ, համենայն դեպս Լեաննա ջան, Technolife խանութի կողմից տրվող այս 50,000 դրամանոց նվեր քարտը քեզ։ Բայց շատ շնորհակալ եմ, չնայած ունեի քարտը։ Իրաքի AM բայքի կողմից տրվող այս փոքրիկ նվերը նույնպես քեզ։ Ես վստահ որ դու Մոնիկային ինչ որ մի բան ատեղից կտա։ Անպայման ոչ մի բան։ Չէ, լավ, շատ լավ է Մոնիկա, դու ասում ես դիտա, ուրեմն դիտ արի։ Մենք բոլորին ենք տալիս սա։ Մեկ էլ մի գիտես ինձ ինչն է հետաքրքրում։ Կյանքում ես դեպքեր ունես ձեր։ Դեպքեր լինում ա, շա։ Բայց ոչ սենց ու հաստատ մենք ափերից չենք դուրս։ Լավ, իսկ մի հատ ուրիշ հարց եմ։ Լիաննա կյանքում իրան սենց պահել է։ Օրինակ իմը տպավորություն էր, որ արդեն Լիաննա շուշուտ է իրան սենց պահում ու դու ուղղակի ես մի քանի անգամ սենց բաներ արեցի։ Ուֆ, սենց բաներ։ Իսկ մալ Լիաննային մեկ պտի դրանից հետո տեսեինք։ Մեկ էլ մի բան ասեմ, օրինակ երբ որ մեկ նոր ուտելու հատկանում է։ Հա, երբ որ մեկ նոր էինք սկսում, Լիաննան ասում էր Մոնիկան չի դիմանա, ինքը կեսից կթողի ու դուրս կգա։ Մենք հույս չունենք ընդհանրապես ոչ մեկ։ Տնորենը գիտեր։ Չէ, ես հաստատ հաճախորդին դուրս կհանեք, հանց Լիաննային։ Լավ, շատ հետաքրքիր, շատ ունիկալ կոլեկտիվ եք դուք։ Ամենահետաքրքիրը ստեղ էր, որ ոչ մի ռեակցիա չկար, այսինքն այնպես նորմալ էր ամեն ինչը երբ։ Չխանգարեք ձեզ։ Հաճախորդ էր սպասարկում։ Չխանգարեք ձեզ, շարունակեք ձեր գործը, դու իրոք ամուսնանում ես։ Հա՞։ Ուրեմն ես պիտի քեզ կողակի պարտադիր դու ստեղից օգտվես կլինի։ Դե հիմա մենք գնանք, դուք մնացած հարտերը արդեն իրոք չստեք։ Շատ շնորհակալություն ձեզ։ Շատ շնորհակալություն։ Իսկ այժմ ներկայացնեմ մեր հաղորդման երկրորդ մասնակցին՝ ողջույն Հասմիկ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Կասեք, ով է նա։ Մանկության ընկերուհիս։ Ինչ որ մուր ունեք իր վրա, ես ուզում եմ հասկանալ, թե Չէ, պարզապես ուզում եմ փորձել։
կարծում կստացվի։ Բայց եթեք նա դից անկեղծ ասեք, ավելի շատ ուզում եք նրանց ստուգեք, թե ուղղակի մեզանից ուզում եք ստանաք այս Technolife խանութ սրայի կողմից տրված այս 50,000 դրամանոց նվերքարտը եւ Կիրակի AM կայքի կողմից տրված այս փոքրիկ նվերը։ Չէ, անկեղծ ուզում եմ իրեն փորձել, որովհետեւ միշտ նման ցանկություն արել է։ Լավ, իսկ մի հարց եմ ձեզ, շատ կարևոր հարց։ Ո՞նց որոշեցիք մասնակցել, ո՞նց դարեցիք։ Դե հաղորդումը դիտելուց հետո ցանկություն առաջացավ փորձել ու միանգամից փորձեցի։ Լավ, ես պարտավոր եմ ուղղակի ձեզ զգուշացնել այն խաղի կանոնները, որոնք մեր ծրագրում գործում են։ Պարտադիր կատարում եք իմ բոլոր հրահանգները։ Ձեր ընկերուհին ոչ մի բան չի իմանում այս հաղորդման մասին։ Լավ, եթե ես ամեն ինչը զգամ, ես ցավոք սրտի կդադարեմ ծրագիրը ձեզ կուղարկեմ տուն, նվերները կպահեմ ինձ։ Համաձայն եք։ Համաձայն։ Դե արի պայմանավորվենք, որ մենք հիմա սկսում ենք։ Ժամանակը գնաց։ Շոկ մաս։ Ինչ չես մրսում ան հակառակը։ Հասմիկ ջան, եթե ինձ լսում ես, մի հատ ընկերուդ պոնչո արա։ Ասա, բայց ինչ ուրախ եմ, որ գնալու եմ Ամերիկա։ Ինչ ուրախ եմ, որ գնալու եմ Ամերիկա։ Միա, այս արդեն գնաց։ Բարձր գորա, գորա, ուրա։ Բարձր գորա, ուրա։ Ուրա։ Անուն ազգանում։ Շահնազարյան Հասմիկ։ Իմացի աղջկանդ հարցրա, իսկ ինչ տանեմ Ամերիկա, որ ծախվի։ Ինչպես ձեր տարեթիվը 94։ Իսկ ինչ եք կարծում Ամերիկա, ինձ ինչ կարելի է տանել, որ ծախվի։ Որ ձերս փողը լինի, էլի ասա։ Ասած, չգիտեմ, ինչ ձեր մտքով, մտքով անցնում եմ։ Վիժուներ, ինչ-որ հետաքրքիր բան է։ Ասա, իսկ ինչքան փող լինի մոտս, որ ինձ հերիքի գոնե մի տարի։ Մենք մի հատ մի բան էլի հարցնեմ, մոտավորապես ինչքան գումար էլի պետք է լինի, որ այդ մի տարվա համար չգիտեմ բավականացնի։ Մի տարվա համար նաեւ ինչքան եք ծախսում։ Դե ասա, որ գնամ Դիսնեյլ Լենդ, բան ասա, որ լավ ֆրֆռան։ Ինչքան բավականին գումար է պետք։ Ասա, իս Դիսնեյլ Լենդը։ Հա, բավականին գումար է պետք, եթե աշխատանք ունենաք, ավելի հեշտ կնի ձեր համար։ Ասա, իսկ ճիշտ է, որ Ամերիկա տղաները շատ սիրուն են հայ։ Դուք Ամերիկա եղել եք, չէ՞։ Հա։ Իսկ այնտեղ սիրուն են, բայց այս տղաներ բան։ Շատ։ Դինի հարցերին պատասխանեք, հա։ Այո։ Լեզուները, ասեք։ Դե ես հիմա անգլերենին տիրապետում եմ։ Բավարար։ Մեկ էլ ասա, լեզուներից սարթերեն գիտեմ, ռաբիզ երկիշների լեզուները։ Սարթերեն ասա, ռաբիզ երկիչների լեզուն։ Սարթերեն։ Դե այտենց երկիչներից լեզուն եք գիտեմ, այդ ռաբիզ լեզուն։ Սարթերեն լեզու, սարթերեն։ Սարդերեն բան տենց։ Իսկ ավելի գործ։ Այտենց ռուսերենը դե շատ լավ ես կասեմ։ Ռուսերեն։ Ռուսերենը հա, ամենալավը։ Ինչպես հայերենը։ Դե անգլերենն էլ ասեցի բավարար արդեն։ Բարեկամներ ունեք ԱՄՆ-ում։ Չէ, Ամերիկայում բարեկամներ չկան, տենց ուղղակի ծանոթ։ Դիմացինի ասա, բայց ինչ кайֆն ես խոճուճ մազերդ։ Խոճուճովս մազերդ խոճուճ։ Մերսի։ Ասա, ես եկ ուզեի դրանից։ Ես էլ կուզեի շատ։ Քանի տարի եք ապրել Ամերիկան, որոշել եք արդեն։ Դե ինձ ասացին, որ 1 տարով ուղարկում եք սովորելու։ Ասա, հետո եթե ամուսնանամ, երկար կապրեմ։
կարծում եմ ստացվի այնտեղ ամուսնանալ, բան հաստատ կմնամ էլի, հետի հաստատ։ Ասա իսկ ընկերուս համար կարանք դիմենք, ընկերուս էլ կուզի, կողքինի դարձրա։ Ասա չես ուզի հետ զգաս Ամերիկա։ Իրա համար էլ ինչ-որ հնարավոր է, ինչ-որ տանց մի բան կազմակերպել։ Հա։ Ասա ինձ մի քանի հատ անգլերեն քֆուր կսովորացնեք։ Անգլերենից լավ է, չէ՞։ Քֆուր բան։ Գիտեմ, բայց նույնիսկ որ շուտ հասցրի դեմ սովորեմ։ Ասա օրինակ ընկերուհուս սերեւումա, որ ինքը ամուսնացած բաժանված է։ Իրան նայում եք, օրինակ։ Ասա ինչ կոնա մնա կա իրան նայում եք, երեւումա, որ ամուսնացած բաժանված է։ Ասա երեք հատ էլ երեխա ունի։ Հա, երեխաներ ունի։ Ունի։ Ասա ունի երեք հատ երեխա ունի։ Ասա քես խափում։ Մի խափում։ Ոչ դրա մեջ է սկսում Ամերիկա գնալը։ Ինձ համար, հա, եթե ամուսնացած բաժանված եք, կարող եք ուրիշի հետ զակսավորվել։ Ես ասում եմ, ոնց միտքը չունեմ նոր Բարձր գորա ժողովուրդ, գնում եմ Ամերիկա։ Ժողովուրդ Ամերիկա եմ գնում։ Ասա փոքր ժամանակ Բարբիել եմ գնացել։ Չնայած փոքր ժամանակ Բարբիել եմ գնացել։ Նոր դայքը նշեմ։ Բացի Բարբայից երկ բար, ինչ է։ Բարի գնացել եմ 7 տարի, ճիշտն ասա։ Ինչ բարեր են։ Ասա ես մենակ կնունքներին եմ լավ պարում։ Մեկ էլ տոնց կնունքներին, տոնց ընկցնում դվան, շատ լավ եմ էլի մասնակցում պարով։ Ասա հարսանիքներին էլ լավ տաշի եմ գորում։ Իսկ եթե դեին տաշի բան։ Դեմի հատ բարձր գորա տաշի։ Տաշի։ Ծանոթներ ունեմ, իրենք այնպես կամպանիա ունեն, որ բան են անում, ինչ-որ հարսանիքներ են կազմակերպում, միջոցառումներ, թաղումներ, ինչ-որ, ասենք եթե պետքն ինձ, գիտեք, այնտեղ Ամերիկայի հիմնականը թաղումների համար լացող կանանց են կանչում։ Հա, ոչ չէ, կարող եք, հա, գործում եմ, հա, գործում եմ, կլացեմ, հա, եթե պետքն ինձ, ինչի՞ չէ, կլացեմ էլ, ոմանակ ծիծաղը չի։ Ասա ընկերուհիս էլ ա լացում, ընկերուհիս էս տեղ ա լացում, ասա։ Իսկ այնտեղ եթե նենց ստացվի, որ վիչիրինկաներ ունենակ, ասենք ձեզ ասեմ, որ պետք է հոգնես ինչ-որ սենց ամենաահավոր շորը, որ ասենք Հայաստանում… Կարճը չէ, ասենք ինչ-որ սենց չգիտեմ, շատ վատ շոր էլի, որ սենց Հայաստանում դաժե չէիր հագնի, որտեվ տենց կա էլ ենտեղ։ Խնդիր չկա, ասա ես ընկերուհիս շուշուտ ենք տենց շորեր հագնում, տեղ են գնում։ Չէ, ունենք չեմ կարծում որ խնդիրն էի, որտեղ միայն միշտ տենց հագնվում ենք էլի, չգիտեմ։ Ասա մանավանդ ընկերուհիս։ Մանավանդ ինքը։ Ընկերուհուդ ասա որ սեղանը շուտ տամամուտ կլինի։ Ասենք մենք ձեզ խորհուրդներով կօգնենք, եթե ինչ-որ հարց լինի։ Սեղանը շուտ տամամուտ կլինի։ Ասա իսկ կլնի շոկը լսնեմ գլխիդ մի քիչ ծիծաղան։ Դիմացինիդ ասա մի ռոպե կները քեզ հա ես կասեմ ու ընկերուդ ասա մի հատ 6։ Մենք ունենք այդ կները։ Մի հատ ասա 6, դու ոքի պետք է։ Չէ, լսի քեզ մամա։ Ասա 6, չէ, պետք է ասես 6 ասա։ Ես չգնացի, չիլի։ Չէ, չթողես դիմացինիդ խոսա, միչև ինքը 6 չասի։ Չէ, քեզ չասի։ Հա, մենք շարունակենք։ Ասեք, ես մի քիչ այդ քան ժամանակ չունեմ, շտապում եմ, այդ քան իրան ուզակի ասեք հայտ։ Ասա քիթը տուրեց։ Քիթը տուրեց։ Հա, ոնց երևի չլսեցիք իմ հարցը, նորից ասեմ, մենք ստեղ կամպանիա ունենք։ Անգերուտ ասաց ամունով մի հատ փուչի կարա, չտասնեմ դեմքիդ։ Գրանցավոր, պետք է մեզ գումար թողան։ Ամունով կանաս, քիչ կանաս։ Մի հատ ասեցի դուք ասել։ Մենք սկսած։ Բայց ի՞նչ եմ արել։ Իսկ մարդը հարց է տալիս։ Ասա, բայց կարևոր է, որ դու փուչի կանես։ Իսկ ասա ծամոնով տրուսի կարում ես սարքես։ Ծամոնով տրուսի։ Իմ այս ամեն ինչ որ իշխան իվանով կոտրվի ու ասում չստացի աստված հեռու։ Բայց ինչի պիտի չստացի։ Բա ամեն ինչ այդքան հեշտ չի, ոնց որ դու ես պատկերացնում։ Դա ամեն դեպքում ես լավ եմ տրամադրված։ Լավ ես տրամադրված, հա ջան, դեսի մարդ քեզ ինչ ասում, պատասխանի՞ր է հարցը։ Ասա դու ինձ մի ասա ես ինչ անեմ։ Դու ես, հա ինձ։
Ասա դու եկել ես որ ինձ ուղություն ցույց տաս։ Եկել ես ուղություն ցույց տաս, ասացի որ ասենք իմ հետ նստես։ Իմ հետ նստամ, հասում եմ, քո ջրկություն էր, հա։ Ասա այսօր լկստվել ես ոնց որ։ Ասենք չի ասի այդ քանի ինչ լկստվել ուղղակի։ Ցած էլ անկեղծ ասա։ Հա։ Ոնակի ստված որ մի քիչ չեմ ես որ շարունակի, դու կարող ես հասմիկի ուղակի։ Ես հասմիկի ոչ բան չի, ան դից չնասած, բայց այն որ սոսկով էլ կնայ ու գնա։ Հա, դա ջերմետ կպայս այսպես։ Կա։ Դողը, դողը, հա։ Հա։ Լավ։ Ինչ էր զգում։ Իրա սոսված ես ճանաչում։ Օհո։ Ինչքան ժամանակ։ 2005 թվականից։ Իսկ 2005 թվականից միջև այսօր ինքը ցենց իրան պահել է։ Չէ, որ շոկա։ Բայց ինչ էի մտածում, ի՞նչ է կատարվում այդը։ Չեմ կարծում, որ այդ ուրախությունից այդքան ինքը կգժվեր, որովհետև իրանից երբեք այսպեսի բան չեմ տեսել էլի։ Ահա։ Բայց որ հիանա այսպես կտայի։ Բայց ես սպասում եմ, որ դու տայր, այի։ Չէ։ Անկեցի։ Ես էլ սպասում եմ, քիչ միշավայրը։ Լսի, հələ մի քիչ ենքում դնամ։ Ուրեմն ես քեզ էս մի հատ բան ասեմ։ Ուրեմն այսօր դու հասմիկին օգնեցիր։ Նայ։ Չէ, բայց հիմա լավ, քանի որ ես մեր քփի նոր հանգստացի։ Չէ։ Օգնեցիր ինքը ստանա Technolife համար սրայի կողմից տրված այս 50,000 գրամանոց նվեր քարտը։ Սա քեզ հասմիկ ջան, մեկեր Կիրակի AM կայքի կողմից այս փոքրիկ նվեր, գիտես։ Չէ, ճիշտ ասած։ Ես քեզ ասեմ, ես ամբողջը քո օգնությամբ ինքը վաստակեց։ Ու ես քեզ ասեմ, դու ունես շատ շատ ամուր նյարդեր, ասա։ Չէ, ես հիմա միջավայրը մի քիչ ազդում է, որ զուսպ լինես, ասենք մտածես որ կողքից, ո՜, ես հիստերիկը, ո՜, այտենս, բայց հետո հաստատ ասել ունի։ Լավ էր կարծես։ Որտեղ զուսպ գա, երբ մեր ընկերությունը վերջ էր դրվելու։ Լավ, ապրես Սոնա ջան, ամենայն դեպս լավ ընկերուհի չէ։ Շատ։ Չէ։ Միանալի։ Բայց ինքն էլ իրականում ոչ հիմա Ամերիկայ է գնալու, ոչ էլ իրականում դեռ։ Լավ, լավ, պետք է երազանքն է։ Հա, չի գնալու, չէ։ Ես ամերիկանը, որ ինքը Հայաստանից ոչ մի մետր դուրս չգա ոչ մի։ Լավ, ձեզ ուրախ ժամանակ չխանգարեմ, ձեզ շնորհակալություն։ Մերսի շատ։ Ձեզ։ Մերսի։ Սիրելի հեռուստատեսողներ, դուք էլ կարող եք փորձել ձեր բարեկամներին, մտերիմներին, ընկերներին, կանանց, եղբայրներին, դիրերին, ընդամենը պետք է զանգահարել մեզ այս հեռախոսահամարով, գտնել մեզ Facebook-ում կամ գրել մեր այս էլեկտրոնային հասցեին։ Դե ի՞նչ, արի պայմանավորվենք, որ հանդիպում ենք հաջորդ ուրբաթ նույն ժամին։